Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, ես Լուսինե Մուրադյանն եմ, մենք կրկին ուղիղ եթերում ենք և փորձելու ենք այսօր էլ բացահայտել հերթական հաջողության նոտաները։ Տեղափոխվելու ենք մոգական աշխարհ, նաև առողջության աշխարհ, որովհետև խոսելու ենք նաև յոգայի մասին, իսկ իմ հյուրն է Հայաստանի յոգայի ֆեդերացիայի նախագահ Հակոբ Բաղդասարյանը, բարև ձեզ։ Ես մեծ ակնկալիքներ ունեմ, որ այսօր բացահայտելու ենք բազմաթիվ հաջողության տարբերակներ և ռադիոլսողը յուրաքանչյուրը, որը իր սրտին ավելի մոտ կլինի, նայել կվերցնի և կփորձի կիրառել կյանքում առօրյայում։ Փորձենք։ Ահա, ինչ բերեց ձեզ յոգայի աշխարհ։ Յոգայի աշխարհը, գիտեք, ես եթե խոսքը վերաբերվում է կոնկրետ իմ անձին, միշտ եղել եմ առողջ ապրելակերպի և սպորտի մեջ։ Ներեցեք, իսկ որ մարզաձևը։ Զբաղվել եմ պրոֆեսիոնալ ըմբշամարտով։ Շատ համահունչ է յոգայի հետ, բայց դե։ Դե համահունչ է այնքանով, որ ուսումնասիրում էի կոնկրետ ինքնականոնավորման մեթոդներ, հիպնոս, ավտոտրեյնինգ, դե մասնագիտությամբ նաև հոգեբան լինելով, այսպես երկար, այսպես ասած, դեգերումներն ու որոնումներից հետո մի անգամ հիշում եմ 2000-ական, այդ շատ հին ժամանակներն էր, այդպես հստակ չեմ հիշում, մի գիրք վերցրեցի ձեռքս և այդպես հասկացա, որ բոլոր պրակտիկ հոգեբանական տեխնիկաները, այդ ամեն ինչը ինչ որ կա, դրանք հին մեթոդներն են, շատ հին, նույնիսկ մի քանի հազար տարի առաջ կիրառել են շամանները, յոգայի, ասենք, գուրուները, ռիշիները, ասենք, ու նմանատիպ տարբեր, ինչու չէ, նաև կրոնափիլիսոփայական համակարգերում եղել են։ Խոսքը գնում է յոգայի մեջ գտնվող այդ հոգեբանական տեխնիկաների մասին, հա, բարձրագույն, որին, որ այսօր լատիներեն մի բառ կա, մեդիտացիա, հա, այդ մեդիտացիա բառն է, որը որ յոգական բառ չի, էլի, այսպես ասած, հա, հենց դրանց մասին է խոսքը գնում, էլի։ Մեդիտացիային հասնելու համար բավականաչափ երկար ժամանակ է պետք և լուրջ պատրաստվելու, այսպես ասած, ունակություններ, ժամանակահատված, որ գաս հասնես մեդիտացիային, ճիշտ եմ թե ոչ։ Մեդիտացիան հենց հիմա է, հենց այս պահն է, այս կյանքն է, երկար ժամանակներ պետք են, որպեսի, այսպես ասենք, խոկումը, հա, որ կա, հոգման կամ կենտրոնացման այդ տարերը, որոնք լինում է, դրանցով կարողանում ենք հասնել իր տված պտուղներին։ Ինչպիսի պտուղներ են տալիս, սերմը դնում ենք հողի մեջ և ծիլա տալիս, ջրում ենք, հոգ ենք տանում, այ հենց այդ ջրելն ու հոգ տալը ժողովրդի մեջ ամենա, սենց ասած, ձանձրալի պահերն է, իրանք ուզում են միանգամից, մենք, հա, այսպես ասում, մենք ուզում ենք միանգամից պտուղը հենց ջրեցինք, պտուղը միանգամից վերցնենք ու ուտենք, բայց այսպես խոսք կա, Մահարիշին ասում, ասում է, երբ որ ծիլը դնում ես հողի մեջ, մի փորի իրան, մի հան, թող ինքը աճի և զարգանա։ Այստեղ համբերության մասին էլ է խոսքը պաստորեն։ Համբերությունը նույնպես մեդիտացիա է։ Եվ հենց այդ համբերության հաղթահարումները տալիս է հենց մեդիտացիայի պտուղները։ Ու այդ երբ որ մարդը սկսում է մեդիտացիան կատարել, այդ ժամանակ գալիս է իր մոտ կամքի ուժ, հենց այդ համբերության որակի բարձրացում, և մարդը լինում է շատ ավելի համբերատար, համբերատար լինելու համար հարկավոր է սկզբնական շրջանում, ու չէ ասեմ քրտնաջան աշխատանք, բայց որոշակի կամքի ուժ, որպեսի մարդը համբերի։ Ակամայից հիշեցի մի գիրք, Կեր, աղոթիր և սիրիր գրքի հերոսուհին, որ ինքնակենսագրական է, կարող ենք այդպես ասել, մեդիտացիայի հետ կապված անդադար ամենասկզբնական հատվածում ինքն իր հետ կռիվ էր անում, մեդիտացիա հետ կապված, որովհետև ասում էր, չեմ կարողանում կենտրոնանալ, երբ նստում եմ և պետք է կարողանամ անջատվել, խաղաղություն գա և այս, ես սկսում եմ տարբեր բաների մասին մտածել և անընդհատ ինքն իր հետ վիճում էր, այ հոգեբանական ներդաշնակության, ինքդ քեզ հետ խաղաղության հասնելու համար, կան ինչ-որ պրակտիկ փոքրիկ կետեր, որոնց միջոցով կարելի է հասնել, ինքդ քեզ հետ հաշտինես ու խաղաղ։ Այսպեսի մի հատ Բագավատ գիտայի մասին, եթե լսած կլինենք, հնդկական, այսպես ասած, իրանց էպոսնա, իրանց Սուրբ գրքերնա, Մահաբհարատաների մեկ մասնա կազմում, այնտեղ ուրեմն շատ հետաքրքիր մի պատմություն ա բերում Կրիշնան Արջունային, ասում ա, որ միտքը, դու մենք կարծես լինենք մի նստած մի անսանց ձիու վրա,
Եվ այդ ձին լեհերիքչի որ անսանձա ինքը նաև վայրի է։ Եվ ինքը մեզ տանում է, տանում է, տանում է, իսկ մենք այդ ձիու վրա ենք։ Եվ դա ունի իր սանձը, այսպես ասած, որ պետք է ձգենք և քաշենք, հա։ Այս փոխաբերական իմաստով ինքը բերում է, որ այդ անսանձ ձին մեր զգայրաններն են։ Մեր հենց այդ, որ սկզբից խոսեցինք, ուշադրության պակասն է։ Ինչ է այդ բանը, հա, անհամբերությունը, դա անհամբերությունից, այսպես ասած, շղթայաձև գալիս է, անհանգստություններ, ագրեսիա, իսկ այս ամեն ինչի հենց հակառակը հենց դա է, մենք պիտի կարողանանք վերահսկել մեր այդ զգայրանները, որոնք որ այդքան էլ մեզ մեր կյանքին որակ չեն տալիս, իսկ դրանք հենց այդ նմանատիպ բաներն են, եւ այդ սանձը, երբ որ քաշում ենք, այդ ձին սկսում է խաղաղվել ու կարողանում ենք իրեն դաստիարակել այնպիսին, ինչպիսին, որ մեզ պետք է, եւ դա մեր միտքն է, դա մեր խելքն է։ Դուք չեք նյարդայնանում երբևէ։ Իհարկե նյարդայնանում եմ, ես ով եմ, որ չնյարդայնանա, որովհետեւ նույնիսկ Քրիստոսը նյարդայնաց մի անգամ, չէ, երբ որ մտավ տաճար ու տեսավ, այո, դարձրել են, այսպես ասած, շուկայի, հա, ես հեսա ձեզ այս օրինակը բերեմ, շատ հետաքրքիր է, օրինակ տեսեք, մեդիտացիա կատարելը, դա այսպես ասած նման է լվացվելուն, կարծես թե մաքրվելուն, իհարկե, կարծես թե ես ասեմ, դե որ հեսա այսօր մեդիտացիա արեցի, բայց ինչի՞ եմ 15 օր հետո կամ 3 օր հետո նյարդայնանում, մենք պետք է ամեն օր դա բերենք մեր տեխնիկա եւ պրակտիկայի մասը։ Դուք շատ լավ բան ասացիք, ինչ օրինակ կարող եմ բերել, ուշադրության կենտրոնացումը բացարձակ մի օբյեկտի վրա։ Ենթադրենք, հիմա Լուսինե ջան, դուք լվանում եք ամաններ, ամաններից մեկը կոտրվեց, շատ թանկանոց ձեր սիրելի բաժակը կոտրվեց։ Չանեք, ինչ լինում է, թող ապսեին լինի։ Ապսեին լինի, ապրեք, բայց ինչի է կոտրվում։ Անուշադիր եմ եղել, ձեռքիցս գցել եմ։ Անուշադիր եք եղել այդ պահին, որովհետև դուք մտածում եք, ենթադրենք, հա, եղավ ժամը 12-ը, հիմա Հակոբը կգա եթերին եւ ինձ կսպասի, ես էլ ուշանում եմ, չէ՞, խոսքի օրինակ ինչ որ մի ֆրագմենտ է, եւ դա մտքով ուրիշ տեղ եմ։ Մտքով ուրիշ տեղ եք, ապրեք։ Այ հենց դա է մեդիտացիան, որ բացարձակ կենտրոնացում որևէ օբյեկտի վրա, ինչ որ մենք կատարում ենք։ Իսկ դա տալիս է մեզ մեր մտքի մի հանճարեղ որակի բարձրացում։ Մնում է հասնել դրան, որ կարողանալ այնպես անել, որ մտքերը չծավառնեն դեսը։ Ինքան հեշտ է հասնելը։ Ուղղակի պետք է կատարել։ Ուղղակի սկզբնականում մի քիչ կարծես ինքներս մեզ կտանկենք ենթարկում, որովհետև ամբողջ օրը մենք նյութական, հեռախոս, պլանշետ, TV, ենթադրենք, հա, սենց աշխատանք, նյութական խնդիրներ, բան, այս նյութա մատերիալնի վրա է մեր միտքը կենտրոն։ Բայց երբ որ կարողանում ենք բացարձակ կենտրոնացնել մի որևէ օբյեկտի վրա, ենթադրենք, բաժակով լցված ջրի վրա, ծաղիկի, թերթիկի վրա կամ մի փայլուն ինչ-որ բանի վրա, դա լինի 5 րոպե, թե դա լինի 10 րոպե, գոնե դրանից սկսենք, դա առաջնային աստիճաններից մեկն է։ Ես սիրում եմ մեկ ֆրազ, որ ասում են, պետք է կարողանանք շատ չշտապել եւ կարողանալ տեսնել մեր կյանքի գույները, որոնք մանրուկների մեջ են թաքնված։ Գուցե մանրուկներ ենք ասում, բայց դրանք ավելի խոշոր ու մեծ բաներ են, որոնք մենք ենք մտածում, թե իբր մանրուկներ են, բայց կարևորները հենց դրանք են։ Ինձ նաեւ օրինակ կարելի է Մարկեսից, Գաբրիել Գարսիա Մարկեսն է հետաքրքիր ասում, ասում է, բոլորը ցանկանում են բարձրանալ Սարի գագաթ, բայց քչերն են գիտակցում, որ ոչ թե գագաթն է երջանկությունը, այլ գագաթ հասնելու ճանապարհը։ Լրացնեմ ձեր ասածը, էլի։ Ճիշտ եք։ Իսկ լռելու մասին ինչ կասեք։ Լռելու մասին մի գեր վիրտոզ զգայարան է, դա, այսպես ասեմ, մի վիճակ է, որը որ Արարիչը, Կերտիչը, Աստվածը մեզ տվել է։ Լռությունը ոչ թե միայն չխոսելն է, ապրեք, այլ լռությունը դա նա է, երբ որ խելքը, մեր միտքն է լռում, երբ որ մտքով նույնպես մենք չենք կարողանում խոսել, այդ ժամանակ մենք կստանանք էֆեկտներ, բայց կան օրինակ մարդիկ, ովքեր որ ուղղակի խոսքով լռում են, բայց այդ պահին իրենց միտքը ցանկանում է խոսել ու ցանկանում է նույնիսկ, այսպես օրինակ, պորտկալ, վատ բան խոսել, հա, եւ այդ ավելի շատ վնաս կտա իրան, ինչպես ասում է Լաոցզին, չէ, ասում է, արտաքին կրակի զսպումը տալիս է ներքին կրակի բռնկում։
Եվ մարդը հնարավոր է դրանից ունենա հիվանդություններ։ Այսինքն պետք է զգույշ լինել նաև այդ առումով։ Պետք է զգույշ լինել այնքանով, որ ուղղակի եթե կատարում ենք ինչ-որ պրակտիկա, պետք է մենք դադարենք լայվ մտքով լռել, եւ կան լիքը պրակտիկաներ, շատ հետաքրքիր, ինչպես կատարենք, ոչ թե միանգամից բարձրանանք 10-րդ դասարան, հա, այլ հասնենք այդ դասարաններին։ Հասնենք այդ դասարաններին։ Փուլերը անցնելն է կարևոր այստեղ, եւ կարծում եմ նաեւ կարևոր է այդ փուլերը գիտակցաբար անցնելը։ Այստեղ եւս շատ կարևոր գիտակցաբար բառը, երբ դնում ենք իրավիճակը ավելի է փոխվում, չէ՞։ Հա, գիտակցելը շատ լավ բան է, բայց գիտակցելը, օրինակ, տեսեք, ինչպես է տալի վեդաներում, հա, նամա ռուպա, նամա նշանակում է, այսպես, name, անուն, կամ հայերեն, չէ, էլի նընկար, հա, և ռուպան դա պատկերներն են, մեր միտքը, երբ որ գալիս է, ասենք, այդ վիճակները, հա, այդ, որ ուզում է պորտկալ կամ բան, դա գալիս է, առաջինը ոնց որ բարով, ինչպես նաև քրիստոնեության մեջ է, չէ՞, գրված, որ սկզբում բարն էր եւ հետո պատկերը։ Մենք պետք է կարողանանք մեր մտքում բարի մակարդակը եւ այդ պատկերի մակարդակը փոխել։ Մարդը ասում է, ես չեմ կարողանում, ես չեմ կարողանում, կամ ես հիվանդ եմ, ես չեմ լավանա։ Խնդրեմ, մարդ, ով որ ընկել է COVID-ով, չեմ լավանա, չեմ, որտեղից լավանա։ Եթե դու տրամադրվել ես, որ չես լավանալու, չես լավանա։ Այստեղ նաև խոսում ենք ներշնչանքի մասին, այո, ճիշտ է, եւ տրամադրվածության մասին։ Զուր չէ, որ հավատքը, ասում են, զորեղ է եւ մեծ ուժ ունի, այսինքն երբ դու հավատում ես, որ դու լավանալու ես, երբ դու հավատում ես, որ ապաքինվելու ես, դա արդեն գործի մեծ մասն է, այսինքն քո տրամադրվածությունից է նաև կախված։ Տեսեք ոնց է, հա, ամբողջ յոգան, ես դա միշտ եմ ասել եւ այդ իմ սկզբունքներից մեկն է եւ կշարունակեմ ասել, դա հավատի վրա հիմնված է, այսինքն նույնիսկ գիտությունն է, Բեռնարդ Շոուն կամ գիտնականները, բոլոր մեծագույն իրենք են նույնիսկ նշում, որ մարդը կարող է իր կյանքը երկարացնել հավատի միջոցով նաեւ երկար տարիներ, ոչ թե խոսքը գնում է 1 կամ 2-րդ մասին, ներշնչանքով մարդը կարողանա իր կյանքը երկարացնել։ Միայն հավատալ է պետք։ Ներշնչել։ Այսինքն յոգայով, նույնիսկ եթե ես խոսքի օրինակ հիմա անում եմ որոշակի ինչ որ բարձ գերագույն յոգայի մասին է խոսքը, մեդիտացիաների, հա, այսպես, անում եմ ինչ որ որոշակի պրակտիկաներ եւ ես չեմ հավատում դրանց, իր օգտակար գործակիցը կլինի շատ քիչ, կլինի, բայց ուղղակի կլինի շատ քիչ։ Դրա համար հարկավոր է որպեսի ներշնչել։ Ներշնչելը մի տեսակ եւ հավատը իրար հետ սերտորեն կապված բաներ են եւ շատ կարեւոր են։ Այսպես օրինակ, չէ, Հիմալայներում յոգա, խնդրեմ, հեռուստացույցով ցույց տվեցին, նստած ինքը մեդիտացիա կատարում -40 աստիճանի սառույցի վրա, ուղղակի մի փարաջայա իր վրա գցած եւ ինքը քրտնելա եւ իր շարավիղով գտնվող այդ սառույցը հալվել են։ Ինչի շնորհիվ է սա։ Ինչի՞ էներգետիկայի, ներշնչանքի։ Ներշնչանքի, իսկ ներշնչանքը հենց ներքին էներգետիկայի բացելու են, այսպես ասած, ստարտափն է։ Եթե ինքը չկարողանար իր ներշնչեր, ինչ էներգետիկաներ ուզում անի, իր վրա այդ կարծես շիրմա, հայերեն ոնց է, շղարշը, շղարշը, հա, այդ շղարշը չի բացվի եւ դու չես կարողանա կպնել հենց բացարձակ էներգիա։ Ներքին անկեղծությունը նաեւ պահանջում, չէ՞, լինել ինքդ քեզ հետ անկեղծ նախև առաջ եւ ինքնախափայությամբ զբաղվել, որպեսզի կարողանալ հասնել ցանկալի արդյունքի։ Այսինքն ընկալել քեզ այնպիսին, ինչպիսին կաս, վատ կողմերն առանձնացնել, դրանից փորձել ձեռք ազատվել կամ պահել հերո մութ դարակներում կողպեքների տակ։ Շատ բանալիները կորցնել։ Ահա, շատ հետաքրքիր բան ասեցիք, ես մի քիչ ավելի շատ հոգեբանության մեջ այսպեսի բան կա, բիհևորիստական տեխնիկաներ, այսինքն դրանք մեզանից պահանջում են որոշակի էլեմենտներ, որ մենք արճակատվենք մեր խնդիրների հետ, այլ ոչ թե մեր խնդիրը տանենք, թաքստոցում պահենք բանալիներ կուտակ։ Չէ, վախենալ խնդիրներից, դա մեղմ ասած ծիծաղելի է։ Օքեյ, բայց տեսեք ոնց է, երբ որ մենք այսպես մի օր նստում է Հակոբը եւ նայում է այն Հակոբին, ով որ ենթադրենք վախկոտնա, վատնա, փիսնա, ասենք թե, ու սկսում է իր հետ մի հատ ցենց դիալոգի մեջ մտնել, այդ ժամանակ շատ ավելի հեշտությամբ հիմնա իսպար նույնիսկ վերանում են այդ խնդիրները, բայց երբ որ մենք միշտ փախնում ենք այն
Ինքդ քեզանից փախնում ես, այսպեսի երկա չէ Արտուր Մեսյանը, որ ասում ուր պիտի փախչես ինքդ քեզանից, դու չես կարողանա եւ միշտ բան կլինի, էլի։ Նաեւ մի բան էլ ավելացնեմ Յունգից, հա, որ ասում է, որ դեպրեսիան ինքը, ասենք դեպրեսիան, հա, էլի նույնն է, չէ, մենք մեր հետ կռիվ ենք անում, ասում է ինքը մի սեվազգեստ կին է, ով որ քո դուրը միշտ թակում է, մինչև քո կյանքի վերջ թակելու է ինքը, այնքան է թակելու, մինչև դու մի օր դուրը բացես, իրան հրավիրես ներս, իրան սուրճ հրավիրես, գուրգուրես, խոսես իրա հետ եւ ինքը այդ ժամանակ կթողնի եւ կգնա։ Այսինքն փախնել պետք չէ, պետք է խնդիրներին դիմակայել, բացեի բաց, ճիշտ եմ հասկանում, չվախենալ նրանց հետ հանդիպելուց, լավ էս։ Տեսեք, օրինակ մարդը կարիճից վախում։ Դե բոլորս ունենք վախեր։ Ես անկեղծ ձեզ ասեմ, հա, ինքը դուք ունեք ընդհանրապես վախեր։ Իհարկե բոլորս ունենանք, կշարունակենք ավելի, բայց հենց ինչն է յոգան, ինքը հենց այդ ճանապարհն է, եւ յոգան, եւ ասենք նմանատիպ յոգային հարակից հոգեթերապևտիկ տեխնիկաները, որ մարդուն օգնում է, որպեսզի մարդը ինքը բացվի, մարդը ինքը ազատ լինի վախերից, կապանքներ։ Օշոն ինչ է ասում, ասում է՝ միակ բանից, որ դու պետք է վախենաս, դա պիտի լինի վախը։ Վախեցիր միայն վախից։ Բան է ասում, եւ որովհետեւ վախից կարող ես այնպիսի առարկներ քեզ թույլ տալ, որ աններելի գուցե կլինեն։ Վախը բերում է իր հետ նմանատիպ խնդիրներ եւս։ Վերադառնանք յոգային, որպես առողջ ապրելակերպի դրսևորում, որը շատ կարեւոր է այն մարդկանց համար, որ ուզում են լինել առողջ։ Յոգան կարող է շատ հանգիստ գոյատևել որպես առողջ ապրելակերպի, այսպես ասած, ուղղություն։ Մի քիչ խոսենք նաև դրա մասին։ Ես օրինակ կարծում եմ, որ այն գիտելիք է զուտ հաշվարկների վրա հիմնված, որովհետև ցանկացած վարժություն ինքն իր մեջ պարունակում է հաշվարկներ, եւ հենց այդ հաշվարկների շնորհիվ որ նաև տալիս է այդ ֆիզիկական արդյունավետությունը, հոգեբանականը դնենք մի կողմ, ֆիզիկական արդյունավետություն է տալիս, ճիշտ եմ ընկալում, թե ոչ։ Հա, այս մեր ամբողջ եթերը էլի խոսում ենք առողջ ապրելակերպից, բայց այսպես դուք ասեք հոգեբանական ֆիզիկականի հիմա։ Հիմա ֆիզիկականի այսպես բաննա, չէ՞, ճիշտ եք ասում, նախ եւ առաջ մենք մարմին ենք, եւ հենց այդ մարմնի մեջ է տեղակայված հենց այդ մեր հոգեբանականը, հոգևորը եւ հոգին, այսպես, հա, բայց դրանց մասին հետո էլի կանրադառնանք։ Հա, հոգու գաղափարը կամ մարմինը, այսպես ինչպես ասում, չէ՞, յոգան, որ ասում է, մեր մարմինը տաճար է, որտեղ որ տեղակայված է, հա, այդ հենց այդ հոգին, եւ մենք պարտավոր ենք իրեն մաքուր պահել։ Երբեմն շատ մարդիկ ասում են, դուք ասենք յոգերով շատ եսասեր եք։ Օ, նման մեղադրանք է։ Իհարկե, դժբախտաբար, ինչի համար, որ ասում են, դե շատ եք կենտրոնանում ֆիզիկականի վրա, բայց ինչ է այստեղ խոսքը գնում, է ինչի համար, հա, բացարձակ այդ հենց այդ ոչ սիրողական մակարդակում յոգան, հա, էլի տալիս է, որ մենք պետք է ասենք, թե լինենք առողջ մարմնով, եւ առողջ լինելու հետ միևնույն ժամանակ մենք պետք է զբաղվենք իր մնացած բոլոր գերագույն դրույթներով, եւ ասենք, թե յամանիամա, օրինակ, երբեւե լսել ենք դրա մասին։ Ես ոչ։ Հա, հենց դա հիմնական 8 աստիճան, 8 փուլանի յոգայի, որը կոչվում է աշտա, աշտա աշտանգա յոգա, հա, 8 աստիճան փուլի յոգայի ամենաառաջի աստիճանն է, եւ բարոյակ սպավել եմ դրանով։ Հա, ֆաստոր։ Այո, շատ լավ է։ Գիտեք ոնց է, ես ասեմ, շատ մարդիկ ասում են, որ սա աշտանգա յոգա է, բայց չեն զրուցում մարդկանց հետ փիլիսոփայական շերտերի մասին։ Դա արդեն գալիս է նաև ուսուցչից։ Դժբախտաբար, այո, գալիս է ուսուցչից, որովհետև ինչ են ասում ուսուցիչները, օրինակ մեր ֆեդերացիայում եկան, ասում են, իրանք չեն ուզում լսել, ասենք, ինչ որ բան։ Պատրաստ չեն, բաց չեն։ Պատրաստ չեն, ապրել։ Հա, իրանք ուզում են ուղակի գալ, ասենք, անել ինչ որ որոշակի ասանաներ, մարմնի վարժություններ, առողջացնեն իրանց կեցվածքը, ողնաշարը ուղղեն եւ գնան։
ինչ ասեմ, գուցե ժամանակ է պետք որ գա դրան, իհարկե ժամանակ է պետք, եւ ձեզ ասեմ, օրինակ ես իմ 12 տարվա փորձից ասեմ, որ աշխատում եմ յոգայի ուսուցիչ նաեւ, հա, բացի մեր կազմակերպչական մասերը, շատ մարդիկ կան, ովքեր որ ասում են, ես չեմ ցանկանում անել մեդիտացիա եւ անում եմ միայն ֆիզիկական վարժություններ, ես իմ էքսպերիմենտները արել եմ իրանց ոչ թե վրա, այլ ընդհանրապես, այսպես ասեմ, ես զգացել եմ այն, որ նման մարդիկ, ովքեր մերժում են մեդիտացիոն տեխնիկաները կիրառել, իրենք ունեն հոգեբանական որոշակի խանգարումներ։ Ну, սա վատ բան չի, ինչ որ չեմ ուզում վիրավորած լինել, խանգարում ասելը կամ կարող է լինի ուշադրության խանգարում, ցրվածություն, ներքին տագնապներ, ներքին ագրեսիաներ, ու այդ մարդկանց ավելի շատ պետք է սկսել մեդիտացիայից։ Հա, դե բայց պիտի նաև բերել նրանց, որ նրանք պատրաստ լինեն և բաց լինեն գալ դրան։ Պետք է բերել, բայց բերելուց նույնիսկ ես կարելի է մի հատ sense թեթև մանիպուլյացիա անել իրանց, իմ գոլեգաները, իմ ընկերները կլսենին, որ անեն թեկուզ մեդիտացիաներ, բայց չասեն, որ սա հիմա մենք մեդիտացիա ենք անում։ Ենթադրենք աչքերը փակենք, կենտրոնացնենք մեր սրտի հատվածում վարդ, և ալ կարմիր գույն վարդը բացվում։ Ինքը հաճելի բան է, չէ՞։ Ինքը գործընթացը, որ անուն չգիտի, որ դրա անունն էլ է հենց դա։ Վերջ, ճիշտ է, ու պտուղը դրել ենք ու ինքը կծաղկի։ Այսինքն կան հնարքներ մարդկանց խաղաղեցնելու նաև ինչ-որ առումով, որովհետև դուք մի քանի փաստներ մատնանշեցիք, որոնք նաև խաղաղեցնելու խնդրի հետ էր կապված, այն ինչու որոշեցիք բացել յոգայի ֆեդերացիա, և 2009 թվականից է այն գործում, որքան հասկանում եմ, դա մի տարածք է կամ մի կենտրոն է, մի աշխարհ է, որտեղ այսպես համախմբվում են Հայաստանում յոգայի ուսուցիչները կամ յոգայով սիրողները, զբաղվողները, հա, ինչի որոշեցիք բացել նման ֆեդերացիա։ Այն ժամանակ, երբ որ բաց սկսում էի այդ իմ քայլերը, ես այնքան շատ հրապուրված էի, որ որոշեցի, որ պետքա ոչ թե յոգա ուղակի մարդկանց հետ պարապել ու առողջացնել, այլ պետքա տարածել և զարգացնել յոգան որպես կենցաղ, կենսակերպ, և որակավորել նաև ուսուցիչներ վերապատրաստել, որ այդ մարդի ոմենակ ես չէի լինելու, կամ տենց որ օգնեի, որպիսի տարածվեր և զարգանար, իսկ ես նույնիսկ ամեն տարի յոգայի ֆեդերացիան կատարում է ուսուցչական որակավորման դասընթացներ միջազգային ստանդարտներով, միջազգային սերտիֆիկատներով, և այդ մարդիկ հավաքում են իրանց խմբերը, իրանց այսպես դոջոն, հա, դպրոցն են բացում, զուտ այդ բանով, թե չէ ֆեդերացիա ասած է այսպիսին տեղա, որտեղ որ հավաքվում են մարդիկ և խոսում են հոգևորից, մաքրվում են, ստրեսներն են վերացնում, իրանց ընկերներին են բերում, այդ է։ Ճամփորդություններ են կազմակերպում, այո, ես նկատել եմ այդ ճամփորդությունները, այսպես ասած արդյունքն եմ տեսել, համացանցը խաբար բզիկ է, գիտեք, ամեն ինչ ցույց է տալիս։ Այդ ճամփորդությունները, էլի ճիշտ եք ասում, հուսով եմ կմիանակ մեզ, կհրավիրենք, այդ ամեն ինչը պետք է լինի նաև որոշակի, որ հոգևոր ճամփորդություն լինի, ենթադրենք յոգա տրեյնինգներ ալինում ենտեղ, և մարդիկ հերիք չի մի հատ էլ այդ խաղաղվում են ծովով, ասենք այդ ամեն, նաև հանգստանում են։ Բոլորս ունենք այդ հանգստի կարիքը, եթե անկեղծ լինենք, որովհետև համավարակն իր հերթին մեծ խնդիր առաջացրեց, և մարդիկ չկարողացան գնալ ու ամառային հանգիստը, այսպես ասած, կազմակերպել, կարծես թե նոր ինչ-որ փորձում են ինչ-որ տարբերակներ գտնել, որևէ երկիր գնալուց առաջ արդյոք պետք է նաև քեզ հոգեպես պատրաստես այդ երկրի կենցաղին, չգիտեմ, մշակույթին, ավելի ճիշտ ընկալելու, մի անգամից վերցնելու համար, ինչ եք կարծում։ Կարծում եմ, որ պետք է, ու այսպես ասած շատ հետաքրքիր դիպուկ օրինակ եք բերում, բնականաբար մարդը եթե ինչ-որ մի երկիր գնում է, տրամադրվել է, բայց դա պետք է նաև երկիր գնալուն, նաև ինչ-որ մի աշխատանք կատարելու, էներգիա ուղղորդել, էներգիան ուղարկել, այդ էներգիա հասկացողությունը ի՞նչն է, օրինակ, մեր միտքնա, որ հենց էլի ինչպես վեդաներում, որ ես ասցի, չէ, նամար ռուպա, բար և պատկերներ, ինչպես մենք տրամադրեցինք մեզ, ենթադրենք չենք գնում Չինաստան կամ Հնդկաստան, բայց մենք գնում ենք վաղը Սևան, և հենց այդ ամեն ինչը մենք պետք է մի հատ վիզուալ տեսնենք, ես այս օրինակը միշտ բերում եմ, հին շամանական պրակտիկա կա, սկզբում, եթե ցանկանում ես ինչ-որ մի բան ունենալ,
ամենակարևոր բանն է, որ այդ ինչը որ պետք է ունենաս, պետք է ծառայի հասարակությանը։ Օ, լավ։ Ահա։ Առաջինը դա վիզուալիզացիան է, հայերեն բանն է, էլի։ Մտովի պատկերներ ձևավորում, ճիշտ է։ Պատկերացնում ենք, հա, պատկերացնում եւ մտովի հենց այդ մտապատկերում ենք։ Այդ ինչ որ կա։ Դրանից հետո մենք այդ կապն ենք ստեղծում հասարակության հետ, որ պետքա ծառայի նաև հանրօգուտ։ Եվ այդ պատկերացումը կապում ենք դրա հետ։ Եվ երրորդ էլեմենտը, որ շամանները խորհուրդ են տալի, մոռանում ենք դրա մասին։ Պրոստը մոռանում։ Չենք ֆիքսվում, հա։ Չենք ֆիքսվում եւ կարծես այո, ինքը միևնույնն է ասում, որ բնությունը քեզ կտա այն, ինչ որ դու ցանկացել։ Ասում են դիեզերքը, այսպես ասած, ինչ ուղարկում ես դիեզերք, քեզ յետ է գալիս, կարծում եմ, այնույն սկզբունքն է աշխատում։ Անշուշտ, որովհետեւ շատ են կիրառում, չէ՞, մարդիկ առօրյայում այդպեսի խոսք կա։ Միտքը, ամբողջը միտքը, մտքի ուժն է։ Մենք մտքեր ենք ստեղծում եւ մենք դառնում ենք մեր մտքերի գերին։ Այդ մտքերը կլինեն դժբախտաբար միգուցե լինեն նաեւ մտածողության խանգարումներ։ Չէ, որ մարդը նստած է ընտիր մաքուր սիրուն սպիտակ բաժակի մեջ, ես ջուրը պատկերացնում եմ կանաչ գույնի ենթադրենք թույն։ Դու ես ստեղծում քո միտքը, դու ես ստեղծում քո, այսպես ասած, ուղեղի պարունակությունը, եթե գիտական առումով ենք նայում, Չերնիգովսկայան շատ լավ մի բան ունի, ասե, միտք ունի, ասում է, երբ դու կարդում ես տարօրինակ դեղին մամուլի հետ կապված ճղճիմ հոդվածներ կամ չգիտեմ ինչեր, դու այդպեսին ես դառնում, եթե ուզում ես աճել ու ավելանալ, դու ավելի պետք է կարդացածդ պիտքի, միտքդ պետք է զարգացնես եւ միտքդ պետք է գա ավելի բարձրին, ավելի որակյալին, այդ ժամանակ դու կաճես։ Եթե էլի, հա, էլի Բագավադ գիտայից բերեմ օրինակ, Արջունան, Կրիշնային, ասում այն, այսպես մի հատ նկարն է կա, էլի, ասում այն ինչ են, այսքան տգետներ, այսքան հիմարներ եւ տգետներ։ Եվ Արջունան իրան ասում այն ինչ որ դու տեսնում ես, դա քո հայրային արտապատկերումն է։ Այո, իրականում այդպիսի բան էլ կա բնականաբար։ Տես իրանց մեջ։ Ահա։ Բանը, այս ասում եմ ճշմարտությունը կարող ես որսել նաև արջի վերանի մեջ։ Հետաքրքիր միտքեր, պետք է լավ, այսպես ասած, մարսել այդ միտքը եւ վիզուալացնել ձեր ասած տարբերակով, եթե վիզուալացնենք եւ իրավիճակներին գույներ տանք։ Հաջողության ճանապարհին, տեսեք, ես կարևորում եմ հաջողության հասնելու ճանապարհը, այլ ոչ թե որ հասել է հաջողության։ Այն սարի պատմությունն ենք անում։ Հաջողության ճանապարհին գնացող, համառորեն գնացող մարդու այդ հուզական վիճակը ինչ գույնով կպատկերեիք։ Բոլոր գույներով։ Ինձ մոտ միակամից դեղինն է գալիս, ճիշտ ասեմ։ Դեղինը դե իհարկե անշուշտ, բայց պետքա կամքի ուշ բարձրանալու համար։ Ինչն է դա, ասենք թե էլեկտրիկ կապույտ ամ այսպես, որ աստուն հասնելու համար, չէ, ասենք թե կամ արարչին կամ այդ գույնային օրինակ մեդիտացիոն տեխնիկաները կան, հանճարը իհարկե կապույտից մինչև սպիտակը, որ այդ գույները ինչը որ մենք արտապատկերում ենք կամ այդ պահին գալիս, հա, դա կարա երկու վարկյան հետո լրիվ ուրիշ լինի, 5 րոպե հետո լրիվ ուրիշ, կապված է նրանից, թե որն է մեզ անհրաժեշտ հենց այդ պահին։ Հաճախ եք հետ նայում անցյալ։ Այդքան չեմ խորանում անցյալի վրա, որովհետև ինքը իրականում չկա, էլի։ Հա, ինքը իհարկե չկա, բայց անցյալը մեր անցած ճանապարհն է նաև, որ հենց այդ մեր անցած ճանապարհն է, որ մեզ հասունացնում ու փոխում ու բերում է ինչ-որ այն վիճակին, որ մենք կանք։ Ուզում եմ հասկանալ, երբ ես ինքորցից օրինակ ասեմ, հա, հետաքրքիր բաներ, երբ որ զգում եմ, որ անցյալից որոշակի ինչ-որ բագաժ, հա, բեր հենց հիմա ներկայում ինձ խանգարում է, այո, խանգարում է, անհանգստացնում է, կամ դրա շնորհիվ ես հիմա ներկայում տուժել եմ, այդ ժամանակ նոր վերադառնում եմ, ներկայում փորձում եմ իրան ուղղակի նեյտրալիզացնել։ Այդա շատ հետաքրքիր է, որ որովհետև ոչ անցյալը կա եւ գիտեք, որ ոչ էլ ներկան կա, եւ ժբախտաբար էլի հենց այդ նամարուպաները, այսինքն մտքերը, հա, որ կա պատկերները, որ կա, դրանք ցավոք սրտի ազդում են մեր ապագայի վրա։ Ապագանել կարա լինի 1 ժամից, կարա լինի 5 րոպեից, որովհետև մենք մեզ ծրագիր ենք տալի մեր, այսպես ասած, անսանս ձիու կամ թափառող շան, այսինքն այդ մտքին, այդ մտքերի մտածողությունը, եւ մենք մեր մտածողությունը պետքա վերադասավորենք։
վաղվա համար։ Շատ լավ բաներ եք ասում, բայց երբ մարդը անդադար խոչընդոտների է հանդիպում և ենթադրենք չկա կողքը մեկը, որ խորհուրդ տա նրան, այսպիսի խորհուրդներ տա, անընդհատ ինչ-որ խնդիրներ են, որ ասում են սև շրջան է սկսվում մարդու մոտ, և ակամայից ինքն էլ չի զգում, ինչպես իր մոտ սկսեց դեպրեսիվ շրջան, մոտիվացիայի կորուստ ընդհանրապես, ապագայի նկատմամբ հավատն է կորում, նա սկսում է թերագնահատել սեփական ուժերը, որ առաջնային խանգարում է հենց իրեն, այ ինչպես մարդը փորձի ինքը իրեն բուժի։ Շատ լավ, ախր այնքան լավ հարցեր եք տալի, անկեղծությամբ թեմայից դուրս բան ասեմ, Լուսնի ջան, ինչքան եթերներին լինում եմ, չես հասկանում, թե ինչի մասին ես խոսում, բայց ինչքան հետաքրքիր բաներ եք ասում, որը որ ափսոս, որ ժամանակը սահմանափակա, որ դա այդ ամենը գալիս է ձեզանից և ձեր այսքան բարձր մակարդակից, շնորհակալ եմ, հիմա ձեզ պատասխանեմ, հա, գոյություն ունի այսօր հոգեբանություն, հոգեբանության ինստիտուտ, և ասենք պետական համալսարան, ասենք մանկավարժական համալսարան, բոլոր տեղերում այդ խեղճ երեխեքը գնում են, սովորում են, այդքան տարիներ ռեսուրսներ են կիրառում, բայց գնում են տանը և պարապ նստում են, ինչի համար, մեր վայ, այդ վայ, էլ ես բարերով չեմ ուզում ձևակերպեմ, մենտալիտետի համար, մարդիկ ամաչում են, մարդիկ չեն ցանկանում դիմել հոգեբանի, բայց փոխվել է իրավիճակ, այնպես չի, որ հիմա այդ դանդաղ, դանդաղ, հա, այդ շատ վատ է, Լուսնի ջան, որովհետև կան մարդիկ, որ մի խնդիր ունի իրա մեջ, և այդ մի խնդրի պատճառով ինքը միգուցե 10-20 տարի տանջվում է, տանջվում է, բայց չի գնում, չի դիմում, բայց ես երբ որ հարցրել եմ, ինչի՞ չես դիմել, ասենք թե հավատը, դե ասում է ինչ դիմեմ հոգեբանին կամ մեկը մտածում է մի օր կանցնի, իսկ մյուսն է ասում է դե գիտեի, որ ինձ ոչ ոք օգուտ չի տա, մեկը կարող է 1-2 տեխնիկաներով հոգեբանական ուղղակի վիզուալիզացիոն տեխնիկա կամ տրանսային, ասենք թե բուժական ինչ-որ մեդիտացիոն տեխնիկաներով միանգամից այդ մարդու մեջ բացվի և այդ ֆոբիան խնդրի, բայց իհարկե այսօր 400-ից ավել ֆոբիաներ կան, և մարդը վախենում է սամալյոտ նստելուց, ամբողջ կյանքը նստում է տունը, ասում է ես հեծանի, ինքնաթիր չեմ նստի, ու հա, այտենց իր ամբողջ կյանքը գնում է, ֆոբիաներ ունեք, մարդը ապրի ու այդքան անվորակ, ֆոբիաներ ունեք, թե կարողացել եք ձեր փազատվել, ֆոբիաներ, դե տեսեք ոնց է, սպորտը երբ որ ասենք նոր սկսում էի կամ այդ նախաստարտային վիճակը, որ կա, որ ասենք պետքա դուրս գայ մրցակցելու իմ գոտե մարդու, այդ ժամանակ լինում է այդ վախ, լարվածություն, լարվածություն, տագնապ, տագնապ, ինչի համար, որ հիմա ես կպարտվեմ, բոլորի ինձ են նայում կամ դա մի քիչ ավելի շատ աֆեկտիվ վիճակի է, էլ, և ես հենց դրանից, որ ինչի համար է դա առաջանում, դրանից սկսեց իմ հոգեբանության, յոգայի, մեդիտացիաների ստարտափը, այսինքն կարող ենք ասել, որ ներքին հարցերի պատասխաններն էիք փնտրում և ինքներդ որոշեցիք գտնել այդ հարցերի պատասխանները, երկար եք փնտրել, թե միանգամից ինքնաբերաբար եք ակհասակ այդ ճանապարհին, որի պատասխանները ձեզ էին սպասում այնտեղ, կարան այդ հարցի պատասխանը մի օր մեդիտացիայի նստած եմ և մտածում եմ, լավ, ասենք թե պարտվեցի կախելու են ինձ, ինչ անելու, պարտվելու ես, ու սենց կարող է այդ նույն հարցը հիմա մտածես, քեզ ոչինչ չտա, բայց մեդիտացիայի այդ վիճակի ժամանակ մտածես, մի անգամից մեջդ լիքը չակրաները էներգետիկ համակարգով արթնանա և այսպես ասած կարծես լուսավորվես, էլ է, ներքին խաղաղության շնորհիվ է նաև, ներքին խաղաղության շնորհիվ է, ես ունեմ իմ սեփական բանաձևը, երբ խնդիր է տեղի ունենում փոխանակ ինձ պատեպատ խփելուն, բնականաբար մի պահ այսպես խուճապ է լինում, միանգամից մտածում եմ, որ խուճապի մատնվեցի, ինձ խփեցի այս պատից այն պատը, ոչինչ չի փոխվելու, ավելի լավ է մտածենք, թե ինչպես պիտի այդ խնդրից դուրս գանք, երբ սկսում ես արդեն ինքդ քեզ ուղղություն տալ, արդեն ինքնաբերաբար փորձում ես, նաև ինձ շատ շատ մարդիկ նաև վախենում են մենակությունից, միայնությունից, սիրում եք մենակ լինել ինքներդ ձեզ հետ, այս մենակության 3 տեսակ կա, շատ կա միգուցե, բայց այս 3-ը շատ հետաքրքիր է, առաջին մենակությունը դա այն է, երբ որ քեզ լքել են և ասենք լքված ես զգում, լքված ես զգում և սարսափելի այդ վիճակների մեջ ու դատարկ, ու դատարկ, երկրորդ մենակությունը դա այն է, երբ որ մարդը ինքը մենակ է, բայց ինքը կորիք ունի ուրիշի, ինքը միշտ տենչում է, ինքը միշտ ցկտում է ինչ-որ ուրիշի, իսկ երրորդ մենակությունը այն է, երբ որ դու մենակ ես, բայց ոչ դիեզերքը քո ներսում,
Երրորդ տարբերակն է քաջ նախընտրում։ Ճիշտ եմ հասկանում։ Խորհուրդ եմ տալի, հա, հասնել այդ երրորդ տարբերակին եւ հենց այդ ժամանակ տեսնում ես, որ կարծես լինես մի շողացող էակ եւ մարդիկ հենց իրենք են ցանկանում ձգտում, որպեսզի քո հետ զրուցեն, շփվեն, որ կարծես քո մեջի հենց այդ ձեր նշած խաղաղություն, ներքին խաղաղության վիճակը փոխանցում ես իրանց։ Հետաքրքիր է։ Հենց յոգ գուրուները կամ յոգայի գերագույն վիճակում հասած մարդիկ, իրանք գոյություն ունի աուրա, հասել են։ Իրանց աուրան, եթե ճիշտ եմ հիշում, օրինակ պրանիկ հիլինգում, ռեյկի նման, այնտեղ տալիս է, որ 45 մետր նույնիսկ կարող է իրանց աուրան այսպես ոնց որ խփի էլի։ Հետ եղելա ձեր այդ անցնելուց մեկ է տեսել եք մի մարդ, որ կարծես ինքը սենց մագնիսի պես ձգում է քեզ, զգում ես իրա ոնց որ սուրբ լինի էլի սենց։ Ճիշտն ասած հակառակն է եղել ավելի շատ։ Հակառակը կարա լինի, իհարկե, որովհետեւ կան մարդիկ, որ իրանց հենց այդ աուրան նույնիսկ մի սանտիմետր էլ չի լինում։ Աուրան միտք է էլի։ Չէ, հակառակ նկատի ունեմ ոչ թե չեն ձգել, այլ ես եմ իջ ձգել մարդկանց։ Դե նորմալ է դա ձեր պարագայում, որովհետև այդ ամեն ինչը երևում էլա։ Վայ, շնորհակալ եմ, ես կես կատակ էի ասում իրականում։ Ինձ հետաքրքիր է նաև մարդը փոխվում է ժամանակի ու տարիների ընթացքում։ Եթե ձեզ ես իզուր չհարցրեցի հաճախ եք անցյալ նայում, ինչպիսին եք եղել երեխա ժամանակ, ավելի երիտասարդ պատանեկության տարիներին եւ հիմա, արդյոք շատ է փոխվել։ Իհարկե, եթե ես տեսնեմ 20 տարեկան Հակոբին եւ այս Հակոբին, որը որ հիմա այստեղ նստած է, Միարթանանում է 20 տարեկան Հակոբի վրա շատ։ Չէ, չար, այդ էլի, այդ մենք ենք, էլի մենք ենք եւ ի՞նչա դա, վիբրացիոն մեր դաշտերը փոխվում են բնականաբար։ Մենք նույնը չենք նույնիսկ ինչը որ երեք էինք։ Դե այն մարդը, որ անընդհատ սիրում է աճել, այո, ժամ առաջ, հա, ենթադրենք։ Եվ դա մեզ շատ է օգնում, իհարկե։ Յոգան ի՞նչ է, յոգան ինքը օգնում է մեզ, որպեսզի բացահայտենք իրական աշխարհի դեմքը։ Եվ հենց այդ իրական աշխարհը, այսպես հասկացողությունը, դա մենք ենք, դա մենք մեզ ենք։ Այս օրինակը ես միշտ բերում եմ, ինձ ասում են՝ լավ, այդ յոգան սպորտ է, ասում եմ՝ հա։ Ասում են բավականին բարդի դեպքում։ Ասում են՝ ուր է ձեր մրցումները, ասում եմ՝ մեր մրցումները ինքներս մեր հետ է, մենք մեր հետ ենք։ Կարող ենք ասել, այն օր մտածեցի, յոգայի դեպքում համեմատվում ես ինքդ քեզ հետ, քո հնարավորությունները նախկին ու հիմա, ու ամեն անգամ փորձում ես ավելին, մեկ քայլ ավել, մեկ քայլ ավել, հա։ Հա, գիտեք ոնց է, օրինակ այսպես օրինակով ես խոսքի օրինակ կարող է փոխվի քո կյանքի նկատմամբ հայացքները։ Ինչպես ենթադրենք մարդ, որը որ լրիվ զրոյից եկելա ու մտելա յոգայի դասարան, եւ սկսում է կատարել շնչառական վարժություններ։ Շնչառական վարժությունները ի՞նչ է, դա եւ սիմպաթիկ եւ պարասիմպաթիկ նյարդային համակարգի համար։ Այդ հաշվարկներն էին, որ ասում եմ, էլի։ Հա, գլխուղեղի նյարդային համակարգն է հանգստացնում ֆիզիկական մարմինը։ Մեկ էլ մարդը այդ շնչառական վարժությունների ընթացքում կատարում է ֆիզիկական վարժություններ, եւ այդ ֆիզիկական վարժությունները հատուկ ցուցումներով, այսինքն կենտրոնացման պրակտիկաներով, կենտրոնանում ենք ոտնաթաթի վրա, սրտի վրա, մեջքի մկանների վրա կենտրոնացած, ոչ թե ինչ-որ ֆիթնես կամ ու այդ ժամանակ մարդու մոտ գալիս է մի խաղաղ հանգստության վիճակ։ Մեկ էլ դրանից հետո պատկերացրեք, այս պարապմունքները մարդը մեկ ամիս արեց, դրանից հետո դրանից առաջ ինքը նայում էր ինչ-որ անվորակ ֆիլմեր, անվորակ ինչ-որ կրվախնձոր դառած պատմություններ, TV-ներ, մեկ է դրանից հետո իր խելքը, քանի որ հանգստացել է միտքը, բանականությունը, էլ դրան չի ձգում։ Իր հարևանը, որ իր մոտ միշտ նստում էր ու սկսում էր անկապ բամբացել կամ վատ բաներ խոսալ, հիմա էլի եկել այդ նույն հարևանը ու խոսում է, բայց ինքը արդեն իր սիրտի ուրիշ բանի վրա է կենտրոնացած, ավելի գերագույնի, ավելի բարձրի։ Մեկ էլ հարևանը ասում է՝ բալավ, խես փոխվե, իմ հետ կարող է ինչ-որ մի բան, որ ու այդ ժամանակ նախկինում հետաքրքրությունները նույնն էին, հիմա ոչ։ Նույնն է, բայց հիմա փոխվեց, բայց այդ ամեն ինչը գալիս է սպոնտան։ Եվ եթե սա համարենք, որ մարդը սկսում է ինքը իրեն փոխել, բնականաբար ես ուղղակի շատ ցենց տարական էլեմենտներ եմ վերում, որ մարդիկ ընկալեն, թե ինչ է հենց յոգան, էլ ինչ կարա անի իրենց հետ։ Ընկերությունը
հավատարմությունը, դրանք կարևոր բաներ են մարդու կյանքում նաև հաջողության հասնելու համար։ Ձեր հաջողության ճանապարհին հասնելու համար ինչ կարևոր կետեր մի քանի կնշեք։ Ընկերությունը, հա, շատ հանճարեղ բան է դա, եւ ես շատ ընկերներ ունեմ, եւ հենց յոգայի պարապմունքների ես ամեն ինչի շնորհիվ ձեռք եմ բերում շատ ավելի։ Ուղղակի տեսեք ոնց են ասում յոգայի տրակտատներում, հա, յոգայի տրակտատներում եթե դու հասնում ես յոգայի գերագույն վիճակին, դու էլ չունես ընկերներ եւ դու չունես ճշնամիներ, դու չունես բարեկամներ, դու չունես ոչ բարեկամներ, եւ ամբողջ դիեզերքում գտնվող հենց այդ մարդկանց դու վերաբերվում ես նույն ձևի, որովհետեւ նույն այն մարդու, որ քո առաջի հարգի հարևանն է, եւ այն նույն մարդու, որ քո ամենամոտերիկ մտերիմ բարեկամն է, դու երկուսին էլ պետք է նայես նույն հարթության վրա։ Չգիտեմ, միգուցե մարդիկ կլինեն, հա, որ իմ հետ համամիտ չեն լինի, բայց դրա մասին կխոսենք մի քիչ ավելի մանրամասն, միգուցե մի ուրիշ։ Մի ուրիշ անգամ դրա մասին կխոսենք, տեսեք, փոփոխություններից անդադար խոսեցինք, նաև մարդը փոխվում է ճամփորդությունների ժամանակ։ Երբ բացահայտում է այլ աշխարհներ ու պարզվում է, որ իր աշխարից բացի, որտեղ ինքն է ապրում, այլ աշխարհներ կան, այլ կենցաղ կա, այլ մտածողություն կա, ի վերջո ամեն երկիր ունի իր ավանդույթները, այ որ երկիրն է եղել ձեզ համար, որ հետ եք եկել ու հասկացել եք, որ շատ շատ փոխված եք հետ եկել, ուղղակի այսպես մտածողության ինչ-որ նշուլներ չեն փոխված, այլ ամբողջովին ձեզ շուռ է տվել։ Պատասխանը ենթադրում եմ, բայց կուզայի դուք ասեք։ Գուցե սխալվում եմ։ Անկեղծ ասած, նույնիսկ մի ամբողջ հնդկաչին թերակղզին եմ եղել, շատ-շատ-շատ երկրներ, շատ-շատ-շատ վայրեր, բայց ավելի սենց անկեղծ պատասխանեմ, ես փոխվել եմ Գառնի տաճարի կողքը։ Հենց ներքևը, որտեղ որ քարերի սիմֆոնիան է, որտեղ որ ես նստում եմ եւ սկսում եմ, ասենք, իմ սաթանան, հա, այսինքն լավ, սենց մեդիտացիոն պրակտիկաները կատարել, իմ հետ մի այնպիսի մի հանճարեղ ինչ վիճակներ ա լինում, որ ես ամբողջ մեր ժողովրդին խորհուրդ եմ տալիս գնալ մեր հայկական սրբատեղիները, սրբավայրերը, նստել եւ ուղակի լռել ու ոչինչ չանել, կոնե դա կտևի 10 րոպե, թե 15 րոպե։ Բայց դե անշուշտ արևելյան երկրներում, ասենք Հնդկաստանում, Թայլանդում, օրինակ Թայլանդում ես ապրել եմ շատ տաճարների մեջ, շփվել եմ, այնտեղ շատ լավ ընկերներ ունեմ, եւ տեսնում ես արևելյան փիլիսոփական համակարգերի եւ արևմտյանի մեջ մի այնպիսի անջրպետ կա, այնպիսի սարսափելի տարբերություններ կան, բայց երբ որ արևելյան այդ փիլիսոփայությունը եւ արևմտյանը փորձում ես համադրել իրար հետ եւ գտնում ես կապը եւ փորձում ես այնտեղից էլ վերցնել, դա ստացվում է մի գերհզոր։ Որքան էլ տարբեր են նաև ընդհանրություններն են շատ։ Անշուշտ ունեն։ Դե արևմտյանը ավելի շատ ֆիքսված է մատերիալնի վրա, նյութականի վրա, իսկ արևմտյանը հոգևորի, հոգեկանի, այսպես հոգու գաղափարների վրա, եւ հենց դա, հենց այդ երկուսի համադրությունը 21-րդ դարում շատ մեծագույն ուսուցիչներից մեկը, Օշոն, ինքը հենց դա հիմնադրեց, որը կոչվում է հենց մեդիտացիոն տեխնիկաները առաջարկում, եւ իրան ասացին Զորբա գուրու, այսինքն դա նշանակում է կամ Զորբա Բուդդա, Զորբա այդ հուներեն բառը, մի քիչ մեր զորբայությունն է, որ հայերեն միգուցե նմանություն ունի, բայց Զորբա նշանակում է պարող, տանցոր, շարժվող, հա, պարող, ահա, պարող, որ մի մարդ է եղել, որը որ միշտ ինքը ուրախության, երջանկության այդ գագաթնակետում ա եղել, ու հենց դրան է ինքը առաջարկում, որ կյանքը ինքը պրազնիկ է, ուրախություն է, ամեն վարկյանըդ, ամեն րոպեդ ուրախ ապրի, փորձի գտնել, հա, տոն է, տոն դարձնենք, հա, մենք փորձենք տոն դարձնել կյանքը, փորձենք հենց այսօր մենք մեզ մարտահրավեր նետել, որ կյանքը տոն է, ու կտեսնենք, որ իրոք տոն է, քիչ-քիչ սկսենք, սիրենք կյանքը, սիրենք մեզ, փորձենք նախ եւ առաջ ամուր կանգնել սեփական ոտքերի վրա, մեր մեջքերը ուղղել, որը շատ կարևոր է, դժվար է իհարկե, բայց պիտի ուժ գտնենք յուրաքանչյուրը, սպարտավոր ենք դա անել, այս դեպքում դա է։ Ճիշտ է։ Դուք ասացիք, որ Գառնի մոտ կարող այդտեղ եք գտել, հա, այդ փոփոխությունը, այդ լռության միջոցով։ Հիշեցի Դալայի լամայի խոսքերից մեկը, ասում է, հաճախ լավագույն պատասխանը լռությունն է,
կապենք իրար հետ, թե չէ։ Անշուշտ, իհարկե, հենց լրությունը, երբ որ ոչինչ չկա քո ներսում, բարեր չկան, պատկերներ չկան, ու դու ուղղակի կենտրոնացել ես գետի խշշոցի վրա, հա, կամ բնության ձայների։ Բնության ձայների, հա։ Եվ այդ ժամանակ հենց ինչա մեզ հարկավոր, հա, երբ որ մենք ցանկանում ենք այս բաժակի մեջ լցնել ջուր, նախ եւ առաջ մենք պետք է մեջի ջուրը դատարկենք, թափվի այդ ջուր, իսկ հենց դա է, որ երբ որ դատարկվի, նոր կլցվի, եթե լցված մենք նստել ենք, հա, մտքերով, տեղ չկա, որ նորը լցվի, չկա, ուղղակի չի լցվի, հա, հենց դա է խոսում, որ լռությունը դա դատարկությունն է, իսկ հաճախ լռությունը չափից շատ չի աղաղակում, չի խանգարում, լռությունը չի կարող խանգարի այնքան բարձր է լռությունը, որ խենթանալու աստիճան է, այնքան բարձր լռություն, ըհը, թե այսօրվա մեր ժամանակակից մարդուն, այսպես ասած, չափաբաժիններով պետք է այդ ամեն ինչը տրվի, չափաբաժիններով պետք է մեզ, մենք այնքան ենք աղմուկի մեջ, որ աղմուկը խենթացրել է ողջ աշխարհը, եւ ինչքան էլ փորձենք, հենց մեզ դրա անհրաժեշտությունը կա, լրության անհրաժեշտությունը կխենթացնի, թե չէ, անկեղծ ասած, այդ ոնց որ նույնն է, ասես շատ շնչել, արտաշնչելը մեզ կվնասի, թե չէ, չգիտեմ, գուցե հոգեվիճակից էլ է կախված այդ լրությունը որքան կարող է հուզականության հետ կապվում, երևի այդպես կապվում, գիշերը նույնիսկ քնելուց առաջ, երբ որ մենք պարկած ենք հորիզոնական դիրքով եւ փորձում ենք քնել, հա, ուղակի փակ աչքերով մոտ մի 20 անգամ, հա, ուղակի կենտրոնանալ շնչառության վրա եւ դանդաղ խորը շնչել ու դանդաղ խորը արտաշնչելով փորձում ենք խաղաղեցնել մեր զգայրանները, կենտրոնանանք ականջների վրա, փորձենք ականջները հանգստացնել, կենտրոնանանք աչքերի վրա, փորձենք աչքերը փակ պատկերացնել պուստատ դատարկություն, եւ այսպես զգում ենք, որ մեր միտքը սկսում է հանգստանալ, մտքի հանգստացումը, այդ էլեմենտները, տեխնիկաները, որ մենք անում ենք, սրանք մեզ գերհզոր ներգործություններ են տալի, եւ մենք առավոտյան արթնանալուց դրիվ ուրիշ ձևի, ուրիշ ворակի կյանք կունենանք, պետք է փորձենք ինքներս մեզ խաղաղեցնել, հանդարտեցնել սեփական մտքերը եւ կռիվ չտալ ինքներս մեզ հետ, հաշտվել, համակերպվել, բայց փոխել միևնույն ժամանակ, հա, ճիշտ եմ հասկանում, իհարկե ճիշտ եք հասկանում, որովհետև ամբողջ հենց յոգան նաեւ, որ հենց ինչպես դուք սկզբում նշեցիք, ինքներս հաշտություն գտնենք մեր հետ, եւ ինքներս հաշտություն գտնենք, խաղաղություն գտնենք մեր ներսում, եւ հենց այդ ժամանակ կգա հենց այդ երջանիկ վիճակը, ինչպես նաեւ էլի օշոյից ցիտեմ, որ ասում է երջանկությունը ոչինչից կախված չի, երջանկությունը մեր էությունն է, ուղակի մեր էությունն է, այդ որ մենք ասում ենք երջանկությունը այս գեղեցիկ միկրոֆոնի մեջ է, կամ այս մաքուր ջրի կամ փողի հարստության գեղեցիկ հագուստի, այդ ամեն ինչը ուղակի կեղծ կատեգորիաներ են, երջանկությունը տեսնել անտեսանելին, անտեսանելին դարձնել տեսանելի, օ, անտեսանելին դարձնել տեսանելի, որը որ այդքան էլ բարդ բան չի, եթե մենք անտեսանելին այս հիմա ներկայում մենք ասոցիացնենք երջանկության հետ, շնորհակալ եմ ձեզ, այսպես հետաքրքիր ու խոր զրույցի համար, վստահ եմ շատ-շատ ռադիոլսողներ իրենց համար այլ աշխարհ բացահայտեցին, եւ հենց եթերից հետո կփորձեն ինչ-որ բաներ փոխել իրենց կյանքում, եւ իսկապես փորձել անտեսանելին դարձնել տեսանելի, շատ բովանդակալից ինֆորմացիա այսօր համ մենք ձեռք բերեցինք, համ փորձեցինք ինչ-որ մի օգուտ տալ մեր ռադիո լսողներին, ու հենց դա է, ամբողջ յոգան ինքը ինչ-որ մի անհասանելի ինչ-որ վիճակ չի, յոգան հենց հիմա է եւ կարելի է զբաղվել, մեր կյանքն է, շնորհակալ եմ ձեզ, անչափ շնորհակալություն հաճելի զրույցի համար, իսկ դուք փորձեք բացահայտել աշխարհը, բացահայտել ձեզ, բացահայտել ձեր ներաշխարհը, եւ իհարկե փորձեք խաղաղ լինել ինքներդ ձեզ հետ, դա ամենակարևորն է, ու ամենակարևորը հավատացեք հրաշքների, եւ դրանք անպայման կլինեն